Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և համազգային թատրոնը ներկայացնում են։ Առականի։ Բարև, համազգային թատրոնը շարունակում է իր առականի նախագիծը, բացահայտենք ապրելու արվեստը։ Առականի։ Պարոն Հակոբյան, գիտեք ինչու որոշեցի այս առակը ձեզ հետ միասին պատմել։ Ինչու։ Դե որովհետև դուք գիտեք, որ ես ձեզ համարում եմ իմաստուն մարդ։ Հա, չգիտեիք։ Դե հիմա իմացեք։ Լավ, ուրեմն առակ եմ պատմում մի իմաստուն մարդու մասին։ Կար չկար աշխարհում կար մի իմաստուն մարդ։ Բոլորը նրա մոտ գալիս էին խորհրդի համար։ Մի օր էլ այս իմաստունի մոտ գալիս է իր հարևան կինը երեխայի հետ միասին և դիմում նրան, ասելով, գիտեք, ես այլևս ուժ չունեմ, իմ երեխան ինձ չի ենթարկվում և ամբողջ օրը միայն շաքար է ուտում։ Դե իսկ դուք գիտեք, որ շաքարը վնասակար է առողջությանը, խնդրում եմ, մի խորուր տվեք, մի բանով օգնեք, որ երեխաս դադարի շաքար ուտել։ Իմաստունը լսում է, լսում, հետո նայում է երեխայի աչքերի մեջ, շրջվում է դեպի կինը և ասում, լավ, ես ձեզ կօգնեմ, միայն թե հիմա գնացեք և կգաք երեք շաբաթ հետո։ Ես ոնցորդը գլխի եմ ընկնում, բայց չեմ ասի։ Իսկապես։ Այո։ Կինը զարմանում է, մտածում, բայց այս ինչ հարց է, որ երեք շաբաթ պետք է իմաստունը մտածի, չէ՞ որ նրա մոտ գալիս էին ավելի բարդ խնդիրներով ու նա միանգամից լուծում էր տալիս դրանց, բայց ենթարկվում են, երեխային վերցնում է, հեռանում, երեք շաբաթ անց նորից գալիս է։ Նորից իմաստունը նայում է երեխայի աչքերի մեջ, նայում է կնոջը և այս անգամ էլ խնդրում, որ գնան և վերադառնան երեք շաբաթ հետո։ Կինը արդեն չի դիմանում և ասում է, բայց պատճառն ինչ է, բացատրեք, ինչու երեք շաբաթ հետո։ Իմաստունը ոչինչ չի պատասխանում, ասում է, խնդրում եմ, ենթարկվեք իմ ասածների։ Լավ, բան չեր մնում անելու, նրանք հեռանում են, վերադառնում երեք շաբաթ անց և իմաստունն ասում է, այ հիմա ես կարող եմ հանգիստ խորհուրդ տալ և ասել, որ ձեր երեխան այլևս շաքար չի ուտի, խոստանում եմ։ Կինը ասում է, իսկ ինչ եղավ այս ժամանակում, ինչու այսքան ուշ։ Իմաստունը նայում է կնոջն ու պատասխանում, ախր բանն այն է, որ ես ինքս էլ շատ երկար ժամանակ անընդհատ ուտում էի շաքար, իսկ քանի որ ինքս ուտում էի, չէի կարող խորհուրդ տալ մի այնպիսի բան, որ ինքս չեմ կարողանում անել, բայց հիմա խորհուրդ եմ տալիս, որ շաքար չուտես, որովհետև դա իսկապես վնասակար է առողջությանը։ Այո, ես ճիշտ եմ գլխի ընկել։ Հենց այդպես էի գլխի ընկել։ Վստահ եմ, դուք էլ գիտեք, որ այդքան շատ շաքար ուտել չի կարելի և մեկնաբանեք այս առակը այնպես, ինչպես դուք հասկացաք կամ ինչպես դուք կուզեիք, որ գուցե ավարտը ուրիշ կերպ լիներ կամ իմաստունը ուրիշ պատասխան տար, մենք սիրով կսպասենք ձեր պատասխաններին համազգային թատրոնի Facebook-յան էջում։ Եվ լավագույն մեկնաբանությունը մեր կողմից կստանա մեր ապագա ներկայացումներից որևէ մեկի հրավիրատուն։ Առականի։